Գյուղում տեղի երիտասարդները մատուրի կողքին հայտնաբերել են խաչքար, որը ապացուցում է, որ հայերը վաղուց ի վեր այնտեղ ապրել են, քանի որ ախալքալաքը գուգարած աշխարհի հյուսիսային մասն է կազմում։ Մատուրը վերանորոգվել է 70-ական թվականներին գյուղի ուժերով։ Մեր գյուղը գաղթել է արևմտյան Հայաստանի Արդահանի գավառից։ Գալով այստեղ, այս տեղանքում եղել է մատուր, այս մատուրը, որը կառուցված է գյուղի միջոցներով, գյուղացիք են կառուցել, հին մատուրը վերանորոգել են, և այս շրջապատը, ցանգապատը, բոլորը տեսնում եք, այստեղ էլ եղել մատուրի շարունակությունը, խնդրեմ, հիմքը կերևա, հետ քայքայվելով, այս հիմքը բլելով, փրկելով, գյուղացիք որոշեցին, որպեսզի այս մատուրը պաշտպանեն, որպես հնություն, որպես հնության նմուշ, պաշտանելու համար ցանգապատեցին, և գյուղացիք արդեն այստեղ սրբավայր են, գալիս են մոմ են վարում, իրենց նու աղոտքը կենեն, կամ ես կամ են, վերջապես ես եղ լինելով սրբավայր, վերջերս, մեր տղաները, Հակոբ Զանդարյանը, իր ընկերների հետ նստելով, ինչ-որ քար երևաց, սկսել, վերջապես ոտքով խփելով, սկսել քարին տեսանք, որ ինչ-որ ձև ունի քարը, գնացիք սե բերի, բահը բերի, պետադը բերի, կսե փորեցինք, տեսնինք խաչ դուսելավ, փորեցինք, ուրեմն խաչը, խնդրեմ ես խաչը, որը վերջերս են գտել, մոտավորապես 3-4 օրվա պատմություն ունի, գտնելով բերին ջայլներով դրին էստեղ, որ վերջապես հնություն լինի, ես հնությունը մենք ուզում ենք պես հնություն ցույց տալ, խնդրեմ այս օրվա օրով ես խաչը պապական ցույց է տալիս, որ այստեղ ապրած են եղել բնիկ, քանի որ այս երկիրը գուգարած աշխարհի հյուսիսային մասն է, ապրած են եղել քրիստոնյաներ, հայ քրիստոնյաներ են ապրած եղել, և մեր գալուց հետո այս մատուրը եղել է տեղում, նորից կգրգնեմ, ես այս մատուրը գյուղի միջոցներով կառուցված է եղել, խնդրեմ, ուզեք քարերը, հնությունը կա, մատուրը իր տեղումն է, նույնիսկ այս քարերն էլ ցույց տալիս, այստեղ էլ կան խաչքարեր, եթե վերցնեք, խնդրեմ, այս բոլորը գտել ենք, և գուզեինք, որ այս ելնիր հերթական ցույց տայինք, որ այստեղ ապրած են եղել ոչ թե քրդեր, թրքեր, այլ ապրած են եղել հայ քրիստոնյաներ, այստեղ էր իր անգալոխը կերև արելի, փորեցինք, տեսանք, որ ինչ-որ գիծ կա, գնացինք բերինք, փորեցինք, հանեցինք, որ սիրուն քար էլի, սիրուն խաչքար։ 92 տարեկան Կարապետ Պետրոսյանի խոսքերով մատուրը կանգուն է արդեն մոտ 1000 տարի։ Մատուրի կողքին նաև եղել է գերեզմանոց, որը սովետական միության ժամանակ քանդվել և կառուցվել է կոնցելարիա։ Ժամը ծավթեմ քանդված էր օրը, ուրեմն այս քանի տարի առաջ վարդիկ նոր արել էր ժամը, նորը քել տվեց այսի ժամը, վրա բան քանդված էր, լավ ժամեր էր, ուրեմն այստեղ մեծ գերեզմանին չորս բոլորը, քարերը, բաները, այսի չենք նոր շինեցին, կարոքան դիրին գերեզմանը այդպես։